Delegations. So they say you have to wait maybe quite long. Dersinor, Gassan Gegur önüne geldi. Well, you might be the Aksanak. What do they do? Ask her. Call her name? No, get her on me. I don't need to make me cut can chemi. Di ana. Get them. Heimer vorer vinus jes, sur jerisi anunko, jegesse arkaitunko, jerisi nanko, vorbese vinus jeverkri, zhats mer hanabazort, dur mezaisor, jev to mezbartis mer, vorbese mek to unk meros ardamas, jegisam jes mezi korsutun, aikr geaz medicharene, zikoja arkaitun, jesurkun, jenbarkan, Ամենայնայց կաթողիկոսություն 1 պատգամավոր, դանգիլի 7, 2, Երուսաղեմի պատրիարքություն 3, Կոստանդնուպոլսի պատրիարքություն 3, Արրադյան թեմ 104 պատգամավոր, Շիրակի թեմ 28, Հուկարկի թեմ 9, Սյունիք 10,
Արցախ 9, Վրաստան 17, Նոր Նախիջևան եւ Ռուսաստան 85, Ավստրալիա 2, Ավստրիա 1, Շվեդ 1, Արժանտին 4, Իրաք դժբախտաբար չեն գցած կալ, բացի սրբազան հայրը, ավագ սրբազան Ասադրույան. Բարքեն Եպիսկոպոս Մարգարեյան. Ներկա. Քնել Արքեպիսկոպոս Եղեջյան. Ներկա. Հուսի Արքեպիսկոպոս Սանտուրյան. Ներկա. Գիրակ Արքեպիսկոպոս Մագիդյան. Ներկա. Հակոբ Արքեպիսկոպոս Սարտանյան. Սպի Արքեպիսկոպոս Նակաշյան. Ներկա. Արսեն Արքեպիսկոպոս Բերբերյան. Ներկա. Առաջին անգամն է, որ ուղագի հանրավելության նախագահի հրավեր ուղղված է։ Հասման այս առաջին նիստին ներկա լինելու և իր փարի քաղուսի խոսքը կատարելու։ Եվ ինձ համար հաճույք է, պատիվ է, մասնավոր երախտագիտությամբ հրավիրելու Հայաստանի հանրավելության նախագահ Եան Լևոն Պետրոսյանը իր փարի քաղուսի խոսքը ասել։ Վեհապարտեր, սրբազան և հոգեշնոր հայրեր, ազգային եկեղեցական ժողովի մեծարգով պատգամավորներ, Խորին հարգանքի և երախտագիտության որդիական տուրքը մատուցելով Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի լուսավոր հիշատակին, այսօր դուք գումարվել եք մասնակիցը դառնալու եկեղեցու և ազգային կյանքի պատմական իրադարձության, որը վերջին 600 տարիների ընթացքում առաջին անգամ տեղի է ունենում հայոց անկախ պետականության գոյության պայմաններում։ Ազգային եկեղեցական ժողովը կայանում է նորանկախ հայոց պետականության ամրապնդման լավատեսություն ներշնչող մթնոլորտում։ Չնայած Հայաստանի բաժին ընկած դաժան փորձություններին և անհաղթահարելի թվացող դժվարություններին, մեր ժողովրդի դժվարած անօրինակ տոկունության, համբերության, աշխատասիրության, մարդունակության և բարձր պետական մտածողության շնորհիվ Հանրապետությունը դուրս եկավ ճգնաժամային իրավիճակից, թևակոխելով պետականության ամրապնդման, արցախյան խնդրի քաղաքական լուծման, տնտեսության կայունացման և զարգացման պատասխանատու հանգրվանը։ Այսօր մենք ամենայն հպարտությամբ և արժանապատվությամբ կարող ենք ազդարարել Հայաստանը ամենակայուն, ամենաժողովրդավարական և ամենաազատական պետությունն է նախկին Խորհրդային Միության Հանրապետությունների շարքում։ Հայաստանը այդ նույն շարքում նաև միակ պետությունն է, որտեղ կասեցված է տնտեսության անկումը և դրամի արժեզրկումը, որտեղ իրականացվում են համակարգված տնտեսական բարեփոխումներ, որոնց շնորհիվ արդեն դրսևորվում են նաև տնտեսական աճի հուսադրող դիտումներ։ Հայաստանը իր հավասարակշռված արտաքին քաղաքականությամբ, միջազգային կազմակերպություններում ներդրած կառուցողական ջանքերի և բազմաթիվ երկրների հետ հաստատած փոխշահավետ հարաբերությունների շնորհիվ
Ոչ միայն կարողացավ հաղթահարել քաղաքական և տնտեսական ճգնաժամային երևույթները, այլև էականորեն ամրապնդել ազգային անվտանգությունը. Ուստի միանգամայն վստահենք, որ այս ոգևորիչ պայմաններում գումարված ազգային եկեղեցական ժողովը լիովին համահունչ դառնալով ներկա մթնոլորտին պատվով կկատարի իր առջև կանգնած պատասխանատու խնդիրը, որը պատմական հանգամանքների բերումով ակնհայտորեն վաղուց դուրս է եկել զուտ եկեղեցական սահմաններից, վերածելով հիրավի համազգային հիրավի բախտորոշ խնդրի։ Վաղը հայ առաքելական եկեղեցու բարձրագույն գահին բազմելու է ամենայն հայոց 131-րդ կաթոլիկոսը, որի ընտրության պատիվն ու պատասխանատվությունը վիճակված է ձեզ։ Չեմ կասկածում, որ դուք վեր կանգնեք մանր ու երկրորդական խմբակային շահադիտություններից, քարացած հարաբերությունների ավանդական դիրքորոշումներից, առաջնորդվելով բացառապար ձեր խղճի թելադրանքով և հայ առաքելական եկեղեցու առջև կանգնած գերխնդրի նրա միասնության վերականգնման անհրաժեշտության դիտարկության։ Եկեք ընդունենք, որ այն իրավիճակը, որ գոյություն ունի մեր եկեղեցում, ես նկատի ունեմ նրա երկփեղ պատրությունը, ça ազգային հայտարարություն։ Ես չեմ ընդունում ոչ մի արդարացում, ոչ մի պատճառաբանություն, բոլոր նրանք, ովքեր նպաստել են այդ պարակմանը, նրանք արդարացում չունեն։ Ես չեմ ընդունում այն հիմքերը, որոնք պատճառ դարձան այն կեղծ հիմքերը, որոնք պատճառ դարձան այդ պարակման։ Կրեմլի կամ ԿԳԲ-ի գործակալ դիտվող միասնական եկեղեցին ավելի վատ է ծառայել մեր ժողովրդին, քան Կիլիկիո աթոռը։ Պարզապես այս ժողովուրդը, ինչպես անցյալում, այս անգամ է դարձել է գերտերությունների խաղանիքը և ծառայել սառը պատերազմի նպատակները։ Այսօր ունենալով հնարավորություն առանց օտարի թելադրանքի առաջին անգամ լուծելու մեր հարցերը ինքնուրույնաբար, լուծելու մեր եկեղեցու առջև կանգնած այս գերագույն խնդիրը, մեր սերունդը մենք ձեզ հետ միասին վերանվաճեցինք մեր անկախ պետականությունը, մեր սերունդը ազատագրեց Լեռնային Ղարաբաղը և մեր սերունդի պատվն է վերականգնել հայոց եկեղեցու միասնությունը։ Ես հավատում եմ ձեր ողջախոհությանն ու լայնավորությանը և սրտանց հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքի։ Շնորհակալ։ Սիրելի հոգևոր եղբայրներ, սեմաշուկ, հարկարժան, սիրելի պարոն նախագահ, հարկարժան ներգրավիչներ, հայոց պետականության ավագանիին, Ղարաբաղի մեր թանկագին հանրապետության ներգրավիչին և բոլոր ներգրավիչներուդ հոգևորական թե աշխարհական, որոնք մայր Հայաստանի հողեն, Արցախեն և արտասահմանի բոլոր երկրներեն
Aister habakvazek aisor, keraguin sirpajan bardagantyan gadarmin amar. Bardagantyun hor gabbaze amen megus gilgin yer mer abakayi bakutyan gerdumi kramayagani. Yesparne kuyre. Ես այս պահում հուզված եմ ոչ թե անձնական պատճառով, այլ վերհիշումով այն պատմական պահին, երբ այստեղ Սուրբ Էջմիածնի մեջ ճիշտ 50 տարիներ առաջ, 1945-ին, Կիլիկիայի աթորեն եկավ Էջմիածնի զավակ Գարեգին առաջին Հովսեփյանց կաթողիկոսը, Եվ ինքը բերավ իր ամբողջական մասնակցությունը եւ զորակցությունը եւ բարակցությունը ամենայն հայոց կաթողիկության։ Ես կարդացել եմ ալենակությունները եւ այսօր հար գուդամ աստուծո եւ խոնարհական սրտով կծնրատվեն գարչեր, հար քեզ դեր, որ ուրիշ Գարեգին իմը շատ ավելին վաղ արժեքով, քան մեծանուն Գարեգին Հովսեփյանցին դգիր այդ պատիվը, այստեղ լալու և միասնության խորհրդանշին ծայն ահանդիսանալու այս պատկարելի և պատմականորեն նշանակալից ժողովի մեջ. Եղբայրներ և քույրեր, ժամանակները կփոխվին, Բերլինի պատերը ինգան։ Երկաթե բարակույրը հորդակեցավ։ 20 դարվան պանդարյալը Հանրապետության նախագահ դարձավ։ Միացյալ ազգերու գազմագերպության մուտքին նոր անկախ պետություններու տրոշներով աշխարհ զարգացավ։ Մենք իբրև հայություն կերակույն շրջադարձ ապրեցանք մեր Հայաստանի Հանրապետության անկախ պետականության ստեղծումը, որուն համար քրդինքը մեր աստուծո մեջ օրհնվեցավ, արյունը մեր հերոսներուն աստուծո մեջ սրբվեցավ և հռչակվեցավ բերստին 20-րդ դարում մեջ Հայոց անկախությունը, մենք այս իրադանության դիմաց գեր բարանակողվելու մտածողությունը իպե պետական աս, որ տեկրելու հարգավորության առջև։ Այն, որ չփոխվիր, կնշանակի, որ մարդ լալու հատկանիշներեն ամենեն կարևորներեն մեկեն ծրտված, ժամանակներու ոգին, ժամանակներու ընթացքը պետք է ըմբռնենք, Նշանները դարձալ կսե ավելանան։ Նշանները միության, միասության, ամբողջականության կարունը դպերեն մեր կյանքի մեջ և դուք մշակներ բերելակ այդ կարնան ձախումին և մշակումին և բտվատրումին մեր բարկության մեջ։ Իմ խոսքը դպագեն հիշեցնելով ձեզի երեք բայց ճշմարություն։ Այսօր այնպես, ինչպես ես կսկամ հոգիս խորության մեջ, և կհավատամ դու կալ կսկամ, երեք աչքեր կան, որ մեզ գնային, աչմը և ինքը, աստուծո աչմը, առաքածի լեռնեն կախտած անբարան լուսավորչի ազգին մեջ, ինչպես մեր աչքերը պիտի համտիպին աստուծո աչքին, Եվ անոր մեջ ժպիտ իր տեսնեն, իր վկայիրջում մեր խապադարին գործվելությանը աստուծո կանքին։ Երկրորդ աչքը մեր հայ ժողովրդի աչքն է, բացված մայր հայրերի են, Արցախեն և արտասահմանի բոլոր երկիներեն, գրնամ երևակայել Սաբաղուն, թե ինչպես բազմամիլիոն աչքերը դեպի Սուրբ Էջմիածին են ուղված, Եվ
Arans, Physikadan, Achkeru Jarakaitin, Hokegan Jarakaitmo, Seziganayin, Inziganayin, Nahakahin Ganayin, Yepesen, Gadarese, Zerkhilti Pak. Yerrod Achke, Odar Asharin Achnevur Patsaze Mervra. I sorban tar I levs gorzia tsial tarche terasye hin pargyan arach tam arivishte yergu jam arach er patintsan ves tvetsan gorhamit kla yergu jam arach fransati tsayits yega inch gorzunel mesmos ashar mich irar meg dakhum unetsov askeru meg engeratitune ndani Katarela bes angar idar me anchar asker kurtuchuni ay. Ye odar yegedetsine odar asker vorong haytyan het iskadan ares unin anuns achere gnayits. Ye vershaves choror u verchin ach voyes aysor tvesnem mer mor serunti kalik serunti Hayastani hay jorunti abakan yerdov seruntin açkermen kurpatsvazen atzer. Yegek devapa ays korun agrumov, ays pisi, ınkanragan mıdahı kükünlerov, ays pisi laynaho herades yep ampohça barpak ımpırnumov. Modenan aysor mer bardagan jan yichpes sa harkevi sileli baron nahakah dermanan ansalen jaran kebats masnagi devagan gam ayl megadunere ampoch ayeli ampoch yegetsi ays nopadagov arashortvin yev bstakh yerek yev bayner yev kuyrer ays teren yev kurselek yete astudoshi bilin hantibi Եթե մեր հայրերու, մեր հայրերու ուրախության արցունքին հանդիպի, ես կարողանամ ձեզ, որ աբակայի սերունդներում օրհնանքին բերի արժանանակ, հավասի այս մտքով այժմ կամ փոփին և դսեմ ձեր բոլորին անումով, շնորհավի աղոթքին տարելով. Իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն, սպարիս փորել. Սպարիս խոսել, սպարիս գործել համենայնշան։ Ի չար խորորդոց, ի պանից երի գործոց, պրգյազիս, պրգյազ մեզ։ Մենք ունեինք ցուցակ, որտեղ նշված է այն հոգևորականների արժանունները, որոնք մտել են այդ ցուցակը և պետք է քվեարկվեն որպես կաթողիկոսության թեկնածուներ։ Բայց դուք գիտեք, որ յուրաքանչյուր հոգևորական որակը այդ ցուցակում իրավունք ունի մինչև քրատերթիկներ կազմելը հանել իր արժանունը այդ ցուցակից։ Վաղը մեր աշխատանքը սկսել կեշտ շուտ, 9:30-ին, որովհետև հնարավոր է, որ մեր հոգևոր հայրերը վաղը այս շնորհակալների ուղղությամբ ինձ ցանկություն ունենան իրենց անուններ, երբ որ ես կընթերցեմ, ասել, որ հանում են այդ ցուցակներից, և մենք հնարավորություն ունենանք արագ կարգով կազմել թվերքներ։ Եվորդվով, եվորդվին սրպով ամեր։ Բահաբան ամենայնի Քրիստոս, աչկո հովանին իրծի վերայի, իդվե իր իշերի, իդնսի իրան, իկնար իկնավար, իմնչեր եվ առջեն, զիմի էր պեղ սասամեցայց, եվ որմիան կորանարազոց իրինց պատնամերիս, Ach, ich
Գրգին անգամ վիրի ընթերցենք թեկնածուներու ցանգը, որտեղ քիչ առաջ մի քանի եպիսկոպոսներ իրենց թեկնածությունը հելուց կոչեցին, այդպես որ հիմա վերջնական ցանգն է, որ պիտի ներկայացնենք ձեզի. Նորին Սուրբ Հոծություն Դերդեր Քարեկին II կաթողիկոս, Զավեն Արքեպիսկոպոս Չինչինյան, Արիս Եպիսկոպոս Շիրվանյան, Գյուրեր Եպիսկոպոս Կապիկյան, Գրիգորիս Արքեպիսկոպոս Բունյատյան, Քարեկին Արքեպիսկոպոս Ներսիսյան, Դիրան Արքեպիսկոպոս Գյուրեղյան, Բարքև Եպիսկոպոս Մարդիվոսյան և վերջ։ Սրդակին վերջ շնորհակալությունը կհայտնենք Քերակրյուն հոգևոր խորհրդի անդամներուն, մեր հոգևորական եղբայրներուն և աշխատակիցներուն, մայրաթորեններ, մեր թեմական առաջնորդներուն և թեմական խորհուրդներուն, որոնք իրենց կախմը հարցելու գարկատրությանց համար պարտավոր էին սպասել ամենայն հայոց կաթողիկոսի ընդրության։ Մեր շնորհակալությունը Երուսաղեմի Սրբ Հոգևորության Միապամության և Դնորեն Ժողովի անդամներուն, որոնք հոգևոր ծառայության կիրակցությամբ ըմբռնեցին և ընդունեցին կաթողիկոսական դեղաբահի պաշտոնին ժամանակավոր և հավելյալ բարդականությամբ մեր ստանձնումը, որո ավարտին մենք պիտի վերադառնանք Երուսաղեմի Պատրիարքության և Սուրբ Տեղիաց պահպանության մեր նվիրական բարդականություններուն, Հայաստանի այդ եկեղեցվող և հայ ազգի անունով։ Կմաղթենք, որ տիրոջ օրհնությամբ և Սուրբ Հոգուն շնոր հափաշխությամբ պատմական և պատկառելի ազգային եկեղեցական այս համակումարը Հայաստանի այդ եկեղեցվող գոչումին և առաքելության վայել լրջությամբ ավարտե իր խորհրդակցություններն ու որոշումները, ընտրե ամենայն հայոց հայրապետը և հայ երգչախումբերը հնչեցնեն հայրապետական մաղտերքը ոգևորությամբ կոչելով դեր անսասան բահիրդու միշտ, հու իս հիմնած մայր աթոր։ Ամեն։ Մեկ-մեկ անունները պիտի կարդացվին, Գուկա բատկամավորը, երկու սրբազան հայրեր կստորակրեն այդ տուղթը, երրորդ աշխարհական ներկայացուցիչը բարոն Գրիգորյան Գարաբեդյան պիտի գնքե։ Գնքելեն վերջը հայր Աբրահամը դեդրակմը պիտի պահե և այդ դեդրակի մեջ այդ պատգամավորը պիտի արձանագրե, ասել ուզելով, որ ինքը քվեն արած է։ Եվ վերջը գերթա անգյումը, որ սեղամը կուսանք ունենալ առանցինն բոլորը կչնչե բացի մեկ անունեն Գուկա Քվեադուփին, որ թերևս մեր եկեղեցվող քանցանակը լա գրբված անոր մեջ պիտի գցե։ Գուսամ այս ձևով ամեն ինչ ստագե, շնորհակալություն բոլորին։ Խառնեն իմ սկացումներս և գմաղթեն, որ Աստված մեզ իմաստություն դա շիտակ հայրաբերում։ Ընդրության ժամանակ եկավ, հիմա Էջմիածնի եկեղեցին կմտնակը, որ մեր քվեները կատարենք։ Հիմա հայտնի չէ, դագավի մինչև որ վերջանա, ասե առաջին ընդրությունն է, մինչև երկրորդն ալ լան անդեն հայտնի գլլա, ստայամ։